Պաշտոնի թեկնածուի վերաբերյալ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կազմած բարեվարկության եզրակացության եզրափակիչ մասը այսուհետև պարտադիր կհրապարակվի։ Դա վերաբերում է դատավորների, դատախազների, քննիչների թեկնածուներին, նաև անձանց, որոնք պետք է ունենան պաշտոնի առաջ խաղացում։ Բարեվարկության եզրակացությունները խորհրդատվական բնույթի են եւ հաշվետվողականության տեսանկյունից դա նաև սահմանվեց վերջին օրենսդրական փոփոխություններով, որպեսզի հրապարակային դառնան բարեվարկության եզրակացությունների եզրափակիչ հատվածները։ Հրապարակումները պետք է կատարեն նշանակող մարմինները նշանակումից անմիջապես հետո։ Սա հանրությանը հնարավորություն կտա տեսնելու, թե ինչ հիմքերով է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը անձի վերաբերյալ տվել եզրակացությունը։ Հանրությունն ըստ Պետրոսյանի կկարողանա գնահատել, արդյոք նշված հիմքերը ռիսկային են եւ նշանակող մարմինը ճիշտ որոշումներ է կայացրել, թե ոչ։ Թեկնածուները, խնդրահարույց թեկնածուները հատկապես հնարավորություն կունենան իրենց եզրակացությունները հրապարակել եւ հանրությանը իրազեկել մեր կողմից ամբողջ տեղեկատվությունը, որը ներառվել է այդ եզրակացություններում։ 2020-ից հանձնաժողովը տրամադրել է 2300 եզրակացություն, 2024-ին մոտ 455, 2025-ին 790, 2026-ի հունվարից մինչև օրս 176 եզրակացություն է տրվել։ Բարեվարկության ուսումնասիրությունը իրականացնում ենք ներկայացված հարցաթերթիկով մեզ ներկայացված տվյալների հիման վրա։ Հարցաթերթիկը ներառում է 6 հիմնական բաժիններ, առաջինը կենսագրական տվյալներն են, երկրորդ բաժինը կրթության, աշխատանքային փորձի վերաբերյալ տեղեկություններն են, երրորդը շահերի վերաբերյալ տեղեկություններն են, հաջորդը քրեական, վարչական կամ կարգապահական պատասխանատվության ենթարկված լինելու մասին տեղեկություններն են, հինգերորդը քրեական ենթամշակույթին երբևէ հարելու հնարավորության եւ վերջինը գույքային դրության վերաբերյալ ամփոփ տեղեկություններն են։ Անձը ներկայացնում է եկամուտների, գույքերի վերաբերյալ մանրամասներ։ 2024-ի օրենսդրական փոփոխություններից հետո հանձնաժողովը իրականացնում է արդեն պաշտոն զբաղեցնող անձանց ընթացիկ բարեվարկության ուսումնասիրություն։ Եթե տրամադրվում է բացասական բնույթի եզրակացություն, բացառությամբ դատավորների, մյուս բոլոր պաշտոնների դեպքում նշանակող մարմնում պետք է նախաձեռնվի ծառայողական քննություն, որի արդյունքում հնարավոր է հարուցվեն կարգապահական վարույթներ, հնարավոր է նույնիսկ պաշտոնատար անձը ազատվի զբաղեցրած պաշտոնից։ Դատավորների վերաբերյալ տրվող բացասական եզրակացության արդյունքում, եթե եզրակացության հիմքում դրված է բացառապես անձի վերաբերյալ գույքային դրության ուսումնասիրությունը, եթե նշված համատեքստում է տրամադրվել բացասական եզրակացությունը, այդ դեպքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նախաձեռնում է կարգապահական վարույթ եւ նյութերի հետ միասին ներկայացնում է բարձրագույն դատական խորհրդին կարգապահական վարույթ հարուցելու նպատակով։ Եթե նաեւ այլ տեղեկությունների հաշվառմամբ է տրամադրվել տվյալ եզրակացությունը, հանձնաժողովը համապատասխան եզրակացությունն ուղարկում է դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի եւ կարգապահական հարցերով հանձնաժողով կարգապահական վարույթ հարուցելու նպատակով։ Օրենսդրական նոր փոփոխություններով ընդլայնվել է ուսումնասիրություն անցնող անձանց շրջանակը։ Այժմ ուսումնասիրություն է իրականացվում ներքին գործերի նախարարության ներքին անվտանգության վարչությունում, առաջին անգամ ոստիկանությունում պաշտոնի հավակնող անձանց վերաբերյալ։ Մայա Խաչատրյան, Էդգար Դավթյան, լուրեր։